Այստեղ չեմ քննարկելու սահմանադրական դատավորի տեխնացուի հարցը։ Սահմանադրական դատարանի կարգավիճակը հեղինակությունը վաղուց արդեն նշեմացվել է, երբ ապագայում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահացուի թեթև ձեռքով նախագծով իշխանության կողմից ձևախեղվեց ընդհանրապես սահմանադրական դատարանը։ Այստեղ եմ եկել տասնյակ հազարավոր մեր հայրենակիցների խոսքը, հորդորը, խնդրանքը փոխանցելու ձեզ։ Այն մարդկանց, որ հաշված ժամերի ընթացքում ինքնաբուխ կրկնում են, ինքնաբուխ երեք ուզված, զայրացած, նյարդայնացած, բրտոված շտապել էին Բաղրամյան պողոտա, ազգային ժողովի շենքի դիմաց։ Նույնիսկ չանդրադառնալով, որ ազգային ժողովի աշխատանքային ժամն ավարտվել էր, բայց միակ հասցեն այդ մարդիկ, որ կարողանում էին գտնել Բաղրամյան պողոտա, ազգային ժողով, այդ մարդիկ ուղղորդված չէին, որևէ մեկը նրան չէր ուղղորդել, ուղղորդում չկար, պարզապես կար մեկ բան, հայրենիքի նկատմամբ անհանգստությունը, Արցախի նկատմամբ անհանգստությունը, եթե ասում են կար ուղղորդում, ապա մեկ բան, երեք ազգային ժողովի դալիճի այս ամբիոնից հնչած անթույլատրելի, վտանգավոր այն հայտարարությունը, որ եղել էր։ Չասեք, ժողովուրդ չկար այստեղ, կար ու շատ հուշկու, տասնյակ հազարավոր մարդիկ, ժողովուրդ, որը նաև պարտադրեց, որ հաշված ժամերի ընթացքում Նիկոլ Փաշինյանի կողմից ինչ որ թուղթ ստորագրելու Հայաստանի Հանրապետության տարածքի Արցախի մասին որևէ բառ չասելու պատճառով այդ անհանգստությունից հետո ուղիղ եթերներով գրավոր հայտարարություններով իշխանության ներկայացուցիչների կողմից եղան բազմաթիվ պարզաբանումներ, հերքումներ, որովհետև հասկանալի էր, որ մարդիկ բրտոված էին, հերքումներ, որը այն ու ամենայնիվ չհերքեցին այն վտանգավոր հայտարարությունը, չհերքեցին այս օրերին իշխանական պատգամավորների կողմից, Արցախի հարցի, Արցախի ապագայի մասին այն բոլոր վտանգավոր հայտարարությունները, որ պարբերաբար հնչում են։ Այժմին իրականում պետք է մի քանի գործընկերների, այդ թվում նախկին Խաղբան Տարկյալ ազգային ժողովի պատգամավոր պրոֆեսոր Արմեն Չարչյանի հետ լինեի Վարդենիսում։ Արդեն երկու օր է նրա գործընկեր բժիշկները գործուղվել են այնտեղ և իրենց բժշկական ծառայություն են մատուցում։ Բայց այստեղ եմ, քանի որ ցանկանում եմ փոխանցել երեք տասնյակ հազարավոր այն մարդկանց պահանջը, կարծիքը։ Ուզում եմ անկեղծ, ուղղակի բոլոր պայմանականությունները մի կողմ դրած, քաղաքական, կուսակցական, մանդատ, փող, ամեն ինչ, մի պա անդրադարձեք ի վերջո, ինչ է կատարվում։ Իրականում կարելի է պատկերացնել Երևանի կենտրոնի ինչ-որ հատվածներով, բայց դա խաբուսիկ է, իրականում ցավոք սրտի ողբերգականոր ավեր է։ Իշխանության, քաղաքականության ամբողջական փլուզում է, որը բերել է այս ավերին։ Մարդիկ անօգնական ելքեր են փնտրում, ամեն քայլափոխի կարելի է տեսնել դա, եթե ինչ-որ այդ պարկից, այդ պատուհանների ծառայողական մեքենաներից դուրս գալ։ Գիտակցեք, պետականության կործանման վտանգի առաջ ենք, մի հատ նայեք, երեք Ստեփանակերտում հազարավոր մարդիկ նույն ժամին հավաքված էին, էլի ինքնաբուխ, այդ մարդիկ իրենց դավաճանված էին զգում, այդ մարդիկ իրեն թուրքի դեմ մենակ էին զգում, քանի որ այդ մարդիկ մեկ էլ մի պալ լսել էին,
որ ազգային ժողովի այս ամբյոնից այլևս իրենց մասին խոսող չկա։ Հասկացեք, կանգ առեք։ Երեք ամբյոնից հնչել է լսեք, երեք ամբյոնից Նիկոլ Փաշինյանի կողմից հնչել է մի արտահայտություն, որ ինչ որ թուղթ եթե ստորագրի, մարդիկ կարող են քննադատել, սանել եւ ասել դավաճան։ Լսեք, լսեք, մի պանդրադարձեք, որ այդ պիտակը հետո ամեն մեկիդ կպնելու է։ Մի րոպե, պարոն Մանուկյան, հարգելի գործընկերներ, խնդրում եմ, մի րոպե, պարոն Մանուկյան, մի վարկյան, հանգիստ, անջատեք պարոն Մանուկյանի խոսափողը մեկ վարկյանով, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն Ալեքսանյան, Տիկին Հակոբյան, հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, Տիկին Հակոբյան, հանգիստ, Տիկին Հակոբյան, պիտի խնդրեմ, որպեսի կամ հանգստություն պահպանեք, կամ պիտի խնդրեմ դուրս գաք դահլիճից, և ցույց տանք, որպեսի ելույթը շարունակվի, պարոն Մանուկյան, ձեզ էլ պիտի խնդրեմ, որպեսի այնպես չանեք, որ դահլիճում ավելի լարվի խոսակցությունը, դե տերմինալոգիա եք օգտագործում, որը կոնտեքստից կտրում եք որոշ բաներ, որը հուզական արձագանք է ստանում։ Պետք է խնդրեմ, որպեսզի բոլորս պահպանենք սառնասրտությունը, հարգելի գործընկերներ։ Խնդրեմ, միացրեք պարոն Մանուկյանի խոսափողը ազգային ժողովի և ցույց տանք ավարտի իր ելույթը։ Նորից եմ խնդրում ազգային ժողովի քաղաքական մեծամասնությանը, մի պա այդ ինքնավստահության, արեստական ինքնավստահությունից դուրս եկեք։ Երեք տասնյակ հազարավոր մարդկանց ներկայությունը այստեղ փաստեց, որ ժողովուրդը պորտքման եզրին է։ Երեք տասնյակ հազարավոր ինքնաբուխ հավաքված մարդիկ սպասում էին քաղաքական մեծամասնության ներկայացուցիչներին։ Չեկաք, բայց ժամանակ կա։ Շարունակում եմ։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ պահպանել լրություն, հիմա կարող եք գրանցվել ելույթների համար և նորից ելույթ ունենալ։ Վերջապես հասկացեք, որ վիճակը օրացական է, վերջապես հասկացեք, որ այս վիճակի լուծումը մեկն է, նոր իշխանություն, նոր կառավարություն, նոր վարչապետ, որն այս վիճակից կարող է դուրս բերել։ Այս պահը շատ լուրջ է, Նիկոլին փրկելու ժամը չէ, հայրենիքը փրկելու ժամն է։ Ու վերջում, լրություն դահլիճում, Տիկին Պողոսյան, երեկվանից շատ է խոսվում բանակը և այլը, փառք մեր զինված ուժերին, փառք մեր բոլոր կամավորներից սկսած մինչև շարքային, մինչև եռամսյաց զորակոչված, մինչև բարձրագույն զինվորական հրամանատարություն այս ահավոր ծանր պայմաններում իրենց պարտականությունը կատարելու, հավերժ փառք բոլոր հերոսներին, որ նահատակվեցին, բայց նաև հրապարակ են նրանց անունները, ու այստեղ շատ են ասում տղեկը, այդ տղեկի մեջ հարյուրավորներ կան, որ այս եռամսյա զորակոչին քաղաքական պատճառներով են զորակոչվել, այդ տղեկի մեջ է նույն ազգային ժողովի աշխատակազմից մեր Արմենուի Գյուրեղյանի օգնական դաշնակցան ուսանողական միությունի հանգիստ։ Նորից եմ կրկնում, գործընկերներ, քանի ուշ չէ, Նիկոլի փրկելու ժամանակը չէ, հայրենիքի փրկելու ժամանակն է։ Շնորհակալ եմ։